ձեր նախընտրական հրճակագրին, որոնց բավականին հավակնոտ ծրագրեր եք ներկայացնում, ուրեմն կուզեի իմանալ 4 միլիարդ արտաքին պարտքի դեպքում եւ այն դեպքում, երբ ներկայիս իշխանությունները իրենց ղեկավարման տարիներին հասցրել են 2 միլիարդից 4 միլիարդի հասցեն, ինչպես եք պատրաստվում իրականացնել ձեր ծրագրերը, մասնավորապես անվճար ուսում, բժշկական այդպիսի մեծ օգնություն եւ այլն։ Այդ ամբողջ մեր հրճակագիրը պետք է մեկ ամբողջության մեջ տեսնել, մեկը մյուսի հետ կապված է, այն տնտեսական համակարգի փոփոխությունը, որ այստեղ կգտնենք, քաղաքական համակարգի փոփոխությունը, ժողովրդավարացման գործընթացները, որ այստեղ կգտնենք, քաղաքակրթության պայքար եւ այլ եւ այլ եւ այլ, սրանք բոլորը նպաստելու են միջավայրի փոփոխման, համակարգային փոփոխության եւ ի վերջո ամբողջական իշխանապետության իրականացմանը, որը հսկայական ռեսուրս է իր մեջ պարունակում, որ մենք մեր հույսը մեր ուժերի վրա դնելով կարողանանք երկրում արդար, ազատ համակարգ ձևավորելով, համերաշխության մթնոլորտ ստեղծելով, դաշնակցություն այդ իմաստով դրա վրա մեր կարգախոսը միջտերել է, կարողանա երկիրն իսկապես դուրս գալ այս ճգնաժամային վիճակից, որ դա հնարավոր է, մենք դա ապացուցել ենք, նաև երբ որ ունեցել ենք բազմաթիվ բանավեճեր հենց ազգային ժողովում, երբ որ քննարկում էին կառավարության անհստացության հարցերը եւ այլ, այս բոլոր խնդիրները ժամանակին ենք մենք դրել, մենք նա բազմիցս ասել ենք, որ այսօր Հայաստանը կարող է անցնել իսկապես մի սոցիալական քաղաքականության, որը հիմնված լինի կենսապահովման նվազագույն զամբյուղի գաղափարի վրա, արդեն այդտեղից ամեն ինչ կփոխվի երկրում, որ այդ գաղափարը ընդունել են, եթե դա սխալ լիներ չէին ընդունի, որտեղ օրենքը, օրենքը պահանջում է, որ իսկապես այդ գաղափարով սոցիալական քաղաքականություն իրականացվի, աղքատության շեմը դա սահմանվի, ավելին ասեմ, նույն առաջնահերթությունները, որ ես հիշատակեցի այսօր կոալիցիոն առաջնահերթությունների մեջ դա կգտնենք, այսինքն մենք սրանք ապացուցել ենք բազմաթիվ բանավեճերի քննարկումների արդյունքում, այսինքն այստեղ բերված թվերը լիովի իրատեսական են, 2007 թվականին էլ եթե հիշեք, մենք երբ որ թվեր էինք ասում աշխատավարձը բարձրացնենք այսքան այնքան, ասում էին չէ, դա հնարավոր չի, հետո պոպուլիզմից ելնելով, երբ որ ժամանակին, երբ որ անցանք արդեն դրությունների փուլը, մյուսը պետք է գար նախագահականը, եթե հիշեք, հենց առաջին իսկ քայլով բյուջեի քննարկումների ժամանակ 2008 թվականի բյուջեն արդեն նախատեսեցին այն ինչ որ մենք ասում ենք, դառը չգիտես ինչի, արդեն դա հնարավոր է։